Լոռին Շիրակին կապող երկաթգծի մակետի կողքին երկաթուղայինի թանգարանում շուտով նաև Երևանը կմիանա։ Սա կառուցվեց ընդամենը 4 տարվա ընթացքում։ Մակետից երկաթգից Երևանի կայարանում կազմ պատրաստ դռներն են բացել մայրաքաղաքից հայրաքաղաք ուղևորների փոխադրմանը սպասող ժամանակակից երկու նոր էլեկտրագնացք։ ԵՊ2D, այսպես են կոչվում Հայաստան հասած Հարավկովկասյան երկաթուղու շարժակազմը համալրած էլեկտրագնացքները։ Երկու վագոնով տարբերակը հարմար է Հայաստանի պայմաններին, անվտանգ է հարմարավետ բոլորի, այդ թվում հենաշարժողական խնդիրներ ունեցողների համար։ Այստեղ կարող է տեղավորվել հենասայլակով ուղևորը և հարմարավետ ճանապարհորդել, իսկ հեծանիվով ճամփորդները կարող են այստեղ ամրացնել։ Էլեկտրագնացքներից մեկը կգործի Երևան-Գյումրի երթուղով, երկրորդը Երևան-Երասխուղությամբ։ Հարմարավետ գնացքներից կօգտվեն ոչ միայն զբոսաշրջիկները, այլև տեղացի ուղևորները։ Մենք հիմա խաղում ենք Հարավկովկասյան երկաթուղու մեր գործընկերների հետ համատեղ աշխատանքի արդյունքները։ Եվ այդ պտուղները ռեալ արդեն տեսանելի են և մեր քաղաքացիների համար շոշափելի ու յուրաքանչյուրը կարող է արդեն Երասխից մինչև Գյումրի ճանապարհորդել այս հարմարավետ էլեկտրագնացքներով։ Էլեկտրական գնացքները Հարավկովկասյան երկաթուղում արդեն 4-ն են, կսպասարկեն ներհանրապետական երթուղիները։ 2021-ին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ուղևորների թիվը 31%-ով ավելացել է։ Ցնա тоже повысилась, но она повысилась незначительно. Տոմսերի գներն աննշան են աճել, բայց միայն դրամի փոխարժեքի անկման և շվեյցարական ֆրանկի փոխարժեքի աճի պատճառով։ Ինչպես եւ աշխարհի մյուս երկաթուղիները, Հարավկովկասյան երկաթուղիներն իր սակագները համաձայնեցնում է շվեյցարական ֆրանկի փոխարժեքի։ Ընդհանուր առմամբ սակագները մաչելի են և քաղաքացիները հաստատում են դա։ Հայաստանի երկաթգծային ցանցը նորացնելու համար այս տարի նախատեսված է 9.5 կիլոմետր կապիտալ վերանորոգում։ Ոլորտում սպասվող փոփոխություններն է ներկայացնում նորանշանակ նախարարը։ Նախատեսված է 2.773 միլիոն դրամ և ուրախությամբ ուզում եմ արձանագրել, որ տարեստարի և ֆինանսի չափն է մեծանում և իրականացվող աշխատանքների ծավալը, բայց իհարկե ոլորտում միայն դա չի ներդրումը, շուրջ 15 միլիարդ դրամ ներդրվել են նաև շարժակազմի համալրման արդիականացման ուղղությամբ։ Հաջորդ տարի Հայաստան ևս մեկ էլեկտրագնացք կգա, նաև 50 բեռնատար վագոն։ Մինչև այդ Հարավկովկասյանի հետ արդյունավետ գործակցության համար պարգևատրվում է Սուրեն Պապիկյանը։ Հայկ Նավասարդյան, Վաճագան Պետրոսյան, Լուրեր։